Որոշ բաներ հիշում ենք, որոշ բաներ մոռացել ենք եւ վերհիշում ենք, բայց շատ բաներ հենց հիմա նոր սովորում ենք։ Եվ պիտի արձանագրենք, որ եթե ժամանակին առած լինենք այն, ինչ անում ենք հիմա, մենք պարզապես կսիրահարվենք բանակին ու բանակային կյանքին։ Մարկոս ու Շադի։ Մարտի։ Այո։ Միանշանակ տրամադրված են, այլ ավելի շագրգրված են, ձգտում են անընդհատ ավելին սովորելուն, մասնագիտականն, մեկ էլ արագություն ձեռք բերելու։ Ինչպես գիտեք, հրետանը որ ստորաբաժանումը պետք է լինի դիպուկ եւ շատ արագ։ Ամենայն լրջությամբ պետք է մոտենալ այս ամենին, հրամանատարությունը անում է ամեն ինչ, որպեսզի մեր թե կեցվածքը, թե մեր կենցաղայինը, թե մեր առօրյան անցնի, տեսնում եք ինքներդ պարապմունքների մեջ։ Աջ, սան, վերև։ Ես մաշվանդամություն 4 երեխա, ինձ շեն ներգրավել, ես դիմում գրել, անձամ, որ ներկայանամ։ Ես իրոք շնորհակալ եմ մեր հրամանատարի, հրամանատարական ազնակազմից, որ ամեն ժամ չեն խնայում, դե պատրաստ եմ մարտական հերթապահության, թե զորավարժությունների, թե գիտելիքներ ձեռք բերելու, ու արդյունքը ես տեսնում եմ։ Ազնակազմին տրամադրելու ենք արձակուրդ, արձակուրդից հետո ամբողջ օրամասի կազմով ընդգրկելու ենք մարտական հերթապահություն։